Այսօր կներկայացնենք Նորմետ բժշկական կենտրոնի ժամանակակից տեխնիկայով գերհագեցած կաբինետներից մեկը՝ մանկաբարձ գինեկոլոգի կաբինետը։ Նորմետ բժշկական կենտրոնի գինեկոլոգիական կաբինետում անցնկացվում կանանց սեռական ոլորտի բոլոր հնարավոր հետազոտությունները, ինչպես նաև կանանց սեռական ոլորտի հիվանդությունների մեծ մասի բուժում։ Գինեկոլոգիական կաբինետում կատարվում են բոլոր անհրաժեշտ միջոցառումները՝ առաջնային զննումից, խորհրդատվությունից մինչև արգանդի խորոչի և ցերվիկալ խողովակի առանձին քերում։ Բոլոր հետազոտությունները, ինչպես նաև բուժումը, կատարվում են ամենավերջին սերնդի բժշկական սարքավորումների միջոցով։ Նորմետ բժշկական կենտրոնում հնարավոր է բուժել կանանց սեռական ոլորտի հիվանդությունները ամենաժամանակակից և ակտուալ մեթոդներով, որոնք իրենց մեջ ներառում են ինչպես բուժման դասական սխեմաներ, այնպես էլ ամբողջ աշխարհում հաջողությամբ կիրառվող նորագույն մեթոդների օգտագործումը, ինչպիսիք են լազերոթերմո և կրիոթերապիան, ինչպես նաև ներկայումս լայն կիրառում ստացած օզոնոթերապիան։ Մի խոսքով, այս կաբինետում ևս ստեղծված են բոլոր պայմանները հաճախորդներին բարձր մակարդակով սպասարկելու համար։ Գինեկոլոգիական կաբինետը հագեցած է բարձր արդյունավետության նորագույն ախտորոշիչ և բուժական սարքավորումներով։ Կատարվում է կոլպոսկոպիկ հետազոտություն, արգանդի պարանոցի, բարվուրակ, ֆոնային հիվանդությունների բուժում, ռադիոալիքային եղանակով սուրգի դրոնով, ինչպես նաև սառեցման մեթոդով կրիոկոագուլյացիա։ Կատարվում է հեշտոցի և արգանդի պարանոցի տարբեր ծագումնաբանական բորբոքային հիվանդությունների բուժում, բարձրակ ներարգանդային պարուրի ներդնում, անպտղության բուժում և այլն։ Բացի բուժման համընդհանուր մեթոդներից, մեր կլինիկայում կիրառվում է Յարովիտ ֆիրմայի նորագույն բուժական սարքավորումները։ Այդ սարքավորումներից մենք լայնորեն կիրառում ենք էլեկտրոմագնիտական ապարատը դեղորակային էլեկտրոֆորեզով։ Այն նախատեսված է տարբեր քրոնիկական բորբոքային հիվանդությունների բուժման, վուլվայի կրաուրոզի, արգանդի պարանոցի էկտոպիայի, դաշտանային ցիկլի խանգարումների, անօրգազմիայի, ծննդաբերությունից կամ հղության արհեստական ընդհատումից հետո համալիր ռեաբիլիտացիայի ժամանակ։ Մյուս նորագույն սարքավորումը, որը մեզ մոտ օգտագործվում է, դա իմպուլսային սինխրոնիզացված մագնիտոլազերային թերապևտիկ սարքավորումն է, որը նախատեսված է քրոնիկական տարբեր տեսակի բորբոքային հիվանդությունների բարձր արդյունավետության բուժման համար։ Մյուս ապարատը, որը մեզ մոտ օգտագործվում է, դա հեշտոցան միզուկային ինտրաթերմ ապարատն է, որով կատարվում է հեշտոցի լորձաթաղանթի, միզուկի, արգանդի պարանոցի տաքացում, և այն կանխատեսված է ոչ քրոնիկական սպեցիֆիկ միզուկաբուլբերի, քրոնիկական կոլպիտների, ցերվիցիտների բուժման համար։ Մյուս նորությունը, որ մեր կլինիկայում օգտագործվում է, դա ժամանակակից մեթոդն է արգանդի պարանոցի ֆոնային բարբորակ հիվանդությունների բուժումը ռադիոալիքային եղանակով սուրգի դրոն ապարատով։ Ապարատի առավելությունը կանում է նանում, որ նա նախատեսված է արգանդի պարանոցի ֆոնային դիսպլազիաների, սպիական դեֆորմացիաների բուժման համար, ինչպես նաև հեշտոցի կանդիլոմաների, պապիլոմաների հեռացման, ինչպես նաև տարբեր կիստաների հեռացման համար։ Մանկաբարձ գինեկոլոգը խոսեց նաև հիմնական խնդիրների մասին, ասում է, այս դեպքում ևս պետք է ժամանակին դիմել բուժօգնության, կան հետազոտություններ, որոնք եթե անցկացվեն 3 տարին մեկ անգամ, կանայք կարող են խուսափել քաղցկեղից ու բազմաթիվ այլ վտանգներից։ Համար առաջի խնդիրը դա արգանդի պարանոցի քաղցկեղն է, որը այն հիվանդությունն է և քաղցկեղների մեջ միակ հիվանդությունը, որը կարելի կանխարգել է։ Եվ այդ առումով այսօր ազգային մեծ ծրագիր գոյություն ունի և մեր կլինիկայում և բոլոր առաջնային օղակներում, որ կանայք գիտեն, որ կարելի այդ հիվանդությունը կանխարգել պրոֆիլակտիկ ՊԱՊ-տեստերի օգնությամբ։ Այսինքն այդ անալիզը հանձնվում է և դրանով մենք որոշում ենք ֆոնային և նախաքաղցկեղային հիվանդությունները։ Եվ այսօր մի քիչ տխուր այն փաստը, որ մարդիկ դիմում են արդեն ուշացած դեպքերով, որը կարելի էր կանխարգելել։ Եվ այսօր եթե 30-ից 60 տարեկան սկրինինգային խմբի կանայք 3 տարին մեկ այդ անալիզը հանձնեն, ուրեմն պատկերացեք, որ 99%-ով կարող ենք ասել, որ այդ կանայք հեռու կմնան հասարակական արգանդի պարանոցի քաղցկեղից։ Իսկ դիագնոստիկ առումով մեզ մոտ նման հետազոտությունները արվում է, նականաբար կարող են դիմել։ Այցելուները հիմնականում գալիս են հեշտոցի և արգանդի պարանոցի տարբեր ծագումնաբանության բորբոքային հիվանդություններով, դաշտանային ցիկլի խանգարումներով, անպտղության խնդրով,
Արգանդի պարանոցի ֆոնային բարվորակ հիվանդությունների խնդրով, որոնք լիարժեք լուծում տրվում է մեր կենտրոնում։ Եվ կրկին ամենակարևորի մասին, բարձր որակի առողջապահական ծառայություններից օգտվելու համար մարզի սահմաններից դուրս գալ հարկավոր չէ, մարզ կենտրոնում բոլոր պայմանները կան։ Մեր մարզում այս կենտրոնի ստեղծումով պաստորեն մենք շատ մոտեցանք Երևանին։ Այն ժամանակ, որ հիվանդները իրենց ցանկացած խնդրով գնում են Երևան իրենց հուզող հարցերի համար, հիմնականում հարցերի մեծ պատասխանը նրանք ստանում են տեղում։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։